Ամենայն հարգանքով ու հազար ներողություն, բայց մոտս մի տեսակ կոգնիտիվ դիսոնանս առաջացավ. Հովիկ Ավազարյանը հարցազրույց է տալիս, ասում է, նպատակ եմ դրել հաջորդ ընտրություններին նորից պատգամավոր վերընտրվել, որովհետև վարկով անշարժ գույք եմ ձեռք բերել ու պետք է պատգամավոր վերընտրվեմ, որպեսի վարկս մարեմ։ Կներեք, դուք պատգամավոր եք ընտրվում անձնական կարիքները հոգալու նպատակով, թե հանրային խնդիրները օրակարգ բերելու ու այդ խնդիրների լուծումներ գտնելու համար։ Ես հասկանում եմ, որ պաշտոնյաներն ու պատգամավորները օդով չեն սնվում ու իրենց աշխատանքի համար ստանում են համապատասխան աշխատավարձ, բայց պատգամավորի մանդատը դիտարկել որպես հոպանի տոմս։ Խնդրանք ու հորդոր, ինձ ներքաղաքական ինտրիգների մասնակից կողմերի որևէ մեկի կողմնակից չգրանցել ու տարատեսակ խոսակցությունների մեջ չներքաշել։ Մինչ այս պահը ես անվերապահորեն վստահում եմ միայն մեկ մարդու, վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Գիշերային գնացքի կուպեյում տղամարդն ու կինը ծանոթանում են, քանի որ ճանապարհը երկար է, մինչև լույսը բացվելը պիտի միասին գնան, որոշում են զրուցել, ժամանակ սպանել, սկսում է կինը։ Ուրեմն մի թագավոր կարճ արշավանքի գնալուց առաջ կանչում է իր հավատարիմ ծառային, թե կմնաս այստեղ, կծառայես աղջկաս, ինչ ուզի կանես, եթե վերադառնամ ու աստված չանի, աղջիկս դժգոհ լինի, պիստ կտրել կտամ։ Գնում է, առաջին գիշերը արքայադուստրը կանչում է ծառային, թե մրսում եմ, մի բան արատականամ։ Ծառան էս կողմ են նայում, մի ադեալ է գտնում, բերում արքայադուստրը ծածկում, թողնում գնում է, հաջորդ օրը արքայադուստրը նորից է կանչում ծառային, նույն ֆնտրով։ Այս անգամ էլ ծառան դես ու դեն է նայում, բայց ադեալ չկա, լուսամուտի վարագույրներն է պոկում, բերում ծածկում է աղջկան ու էլի թողնում գնում է, երրորդ օրը էլի է արքայադուստրը կանչում ծառային, էլի նույն ֆնտրով։ Ծառան տեսնում է, որ ոչ ադեալ կա, ոչ վարագույր, իր հակի շորերը հանում, աղջկան ծածկում ու թողնում գնում է, վերադառնում է թագավորը, ծառային հարցնում է ամեն ինչ կարգին է, ինչին ծառան պատասխանում է, այո, են կողմից արքայադուստրը, թե ոչ մի բան էլ կարգին չի, հարկավոր է բաճել դրան, թագավորը հրամայում է լուսադեմին կաֆել ծառային։ Ծառան բազելով գնում է ծերունի իմաստունի մոտ, հալ հեքիաթ պատմում, թե մի խորուրդ տուր։ Իմաստունը նրա առաջ մի տուկ յոնջա է դնում, թե գեր, աբեր։ Լույսը բացվում է, գնացքը հասնում է էս կնոջ կայարան, դե տղամարդն էլ իր ջենտլմենությանը համաձայն ելնում, կնոջ ճամպրուկները տանում է մինե վագոնի դուրը, հրաժեշտին կինը գրպանից մի քանի խոշոր թղթադրամ է հանում, մեկնում է տղամարդուն։ Ով ոչ, այս ինչ եք անում տիկին, ես որպես իսկական ջենտլմեն եմ ձեզ օգնել, գումարի համար չեմ արել դա, գիտեմ, էս փողը վերցրու, յոնջա կառնես կուտես, այ հորդ։ Մի չքնավ ավջիկ, մտնելով գնացքի իր կուպեն, տեսնում է այնտեղ նստած է երիտասարդ մի տվա։ Բարևում է ու մնում անպատասխան։ Քիչ հետո այս տվան դուրս է գալիս կուպեից, որոշ ժամանակ անց վերադառնում ու տեսնում, որ ավջիկը սեղան է գցել ու սպասում է իրեն։ «Շնորհակալություն, ես սոված չեմ», հրաժարվում է տվան։ Ավջիկը միայնակ իր հացը ուտելուց հետո հավաքում է սեղանը։ Անմիջապես տվան է պատրաստվում ինչ-որ բան ուտելու, առանց աղջկա հետ շփվելու ու երեսին նայելու։ Այդպես 3 օր։ Արդեն ուրվոր է, գնացքը կհասնի Մոսկվա։ Աղջիկը դիմում է տվային, թե 3 օր է միասին ճանապարհ են գնում, բայց այդպես էլ չծանոթացանք։ «Ով ես, ինչ մասնագետ ես, ուր ես գնում»։ «Դե ինչ ասեմ», պատասխանում է տվան, «ավարտեցի Զովետ ինստիտուտը, ուզում էի աշխատել, բայց մերոնք ստիպեցին գնամ մի քիչ ման գամ, հանգստանամ, նոր անցնեմ աշխատանքի»։ «Վայ, ինչ լավ է, որ Զովետն եք ավարտել»։ Ինձ միշտ հետաքրքրել է, ոնց են ցուլերը զգում, որ կովերը ցանկություն ունեն, որ գնում են կովերի վրա։ Տվան մտքի մեջ մտածում է, թե ես ինչ ախմավ հարց տվեց, ինչ էլ պատասխանեմ կլինի։ «Դե», ասում է տվան, «կովերը ցուլերին տեսնելով մի տեսակ հոտ են արձակում, ցուլերը էս հոտի վրա գնում են դեպի կովը»։ «Բա, այ ախպեր ջան, էս 3 օրը դու էդ ինչ տեսակ գրիպ էիր, որ ոչ մի հոտ չզգացիր»։ Էս պատմությունը հիշեցի մեր ընկեր Ավակ Պապոյանի անեկդոտը կարդալուց հետո։ Մի երիտասարդ զանգահարում է մամա Ռոզայի, բայց սխալմամբ հավաքում է անգլերենի ուսուցչուհու հեռախոսահամարը։ «Բարև ձեզ, բարև ձեզ. Կարող եմ գալ ձեր մոտ»։ «Կարող ես, իհարկե»։ «Եվ ինչ արժե»։ «20,000 մեկ ժամի համար»։ «Հմ»։ «Եթե անհատական թանկ է, կարող ես ընկերներիդ հետ խմբակային գալ»։
Ինչ դուք համբակային եք անում plus 0 25 այո իհարկե ինձ համար տարբերություն չկա գուզեք երկուսով եկեք գուզեք երեքով իսկ դուք երեքի հետ չեք հոգնի ոչ իհարկե ես սովոր եմ կարևորը դուք չհոգնեք որովհետև երեք հոգու դեպքում երկու ժամ է պետք իսկ որտեղ ենք անելու մեր բնակարանում պատշգամբում կամ հյուրասենյակում դե լավ երեկոյան կգանք Չէ, երեկոյան արդեն գրանցված եմ, ավելի լավ է առավոտյան թարմ գլխով։ Այդքան հաճախորդ ունեք, որ գրանցումով եք ընդունում։ Այո, իհարկե, ես լավ մասնագետ եմ։ Լավ, իսկ ինչ բերենք հետներս, ի նկատի ունի խմիչք, տորտ բան։ Տետր, գրիչ։ Ինչու գրելու ենք։ Ինչ ու ոնց ենք անում։ Ձեր այսօրվա թարգմանիչ Շով Մովսիսյան հանկարծ չզանգեք հա, էլ չեմ թարգմանում։ Այժմ օրերս կայացած լսումներից հետո Բագրատ Գալստանյանը կրկին ընդհատակ է անցել։ Ասում են, որ նա նորից դժգոհ է մնացել, իսկ այն հանգամանքը, որ լսումներից հետո համացանցով մարդիկ Բագրատ են հայհոյում նրան լրիվ շարքից հանել է։ Բագրատ, բա ինչ էիր մտածում, որ դու կվիրավորես 680,000 մարդու, նրանց կանվանես հովատուներ, ու դա հենց այնպես կանցնի կգնա։ Սաթով կես դաս լինի, որ հաջորդ անգամ անլվա բերանդ բացելուց առաջ մտածես, թե ինչ ես խոսում և ինչ հետևանքներ դա կարող է ունենալ։ Ոչ ոք իրավունք չունի վիրավորել ժողովրդին ու նրա ընտրությանը, իսկ վիրավորողները Բագրատի նման կդառնան բացասական իմաստով համացանցային աստը։ Բագրատ, հլը ասա տեսնեմ, ինչ ես զգում, երբ տեսնում ես, որ ազգի գերակշիռ մեծամասնությունը ամենավերջին հայհոյանքներն է տալիս քեզ։ Իտալացի ջրասուզորդ Էնցո Մալյորկան Սիրակուզայի մերձակայքում սուզվում էր ծովում իր դստեր Ռոսանայի հետ, ով գտնվում էր նավակի վրա։ Հերթական անգամ, երբ նա սուզվեց, զգաց, որ ինչ-որ բան թեթև հարվածեց իր մեջքին։ Նա շրջվեց և տեսավ դելֆինի։ Հետո հասկացավ, որ դելֆինը չէր ուզում խավալ, այլ ինչ-որ բան էր ասում։ Կենդանին սուզվեց, իսկ Էնցոն հետևեց նրան։ Մոտ 15 մետր խորության վրա մեկ այլ դելֆին հայտնվել էր լքված ցանցի մեջ։ Մայորկան արագ խնդրեց դստերը դանակ տալ։ Մի քանի րոպեում նրանց հաջողվեց ազատել դելֆինին, որը վերջին ուժերով գրեթե մարդկային ճիչ արձակեց, ինչպես ինքը Մալյորկան ասաց։ Դելֆինը կարող է գոյատևել ջրի տակ մինչև 10 րոպե, այնուհետև խեղդվեց։ Ազատված դեռ ապշած դելֆինին ջրի երես հանեցին Էնցոն, Ռոսանան և մեկ այլ դելֆին։ Եվ հետո հանկարծ պարզվեց, որ դա էկ դելֆինը, ով մի քանի ակնթարթ անց ծնեց իր ձագին։ Հայր դելֆինը շրջան արեց, լովալով մոտեցավ Էնցոին, դիպավ նրա այդին ինչպես համբույր երախտագիտության ժեստ և լովալով հեռացավ։ Այն ամենից հետո, ինչ տեղի ունեցավ, Էնցոն ասաց. Քանի դեռ մարդը չի սովորի հարգել բնությունը և խոսել կենդանական աշխարհի հետ, նա երբեք չի իմանա իր իրական դերը երկրի վրա։ Բակմությունը տեղի է ունեցել 2009 թվականին։